A menuda që shumara ka në të në do zemhajt, me më rojde që ishë marit Asan Kovor Shaila, Shat Hajeli, it makes me feel so proud. A për këtë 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 këtë. And this is the kind of moment you take and you go with it. And I have to say, Asika Khe Tanadige, Pait Kujilige, Bizdige Asika, Medzche, Aniga Medze, Aniga Bilitanidu. Pait Asika Ya, Mama Ismail. Thank you so much. Shunagatu. Thank you. Հայկական կոնյակը Քարդաշյանները ես կասեմ Քարդաշյանների վրաջ ես ընդհանրապես նկատի ունեմ Քարդաշյանների Instagram page-ը Շատերը դեռ ոնց էլ դերում հա Ne ժառանգում է Pan Armenian Entertainment Awards, որն արդյունքում դեռ ուրիշ շատ հետաքրքիր էջեր։ Եվ մենք արդեն այս հսկա, բայց արդեն հարազատ դարձած համերգասրահում մտնելու ենք ու լավ ենք զգում, չէ՞, կարծես լինենք տանը։ Եվ ոչ միայն համերգասրահի վեր հանդիսատեսին, այլ նաև հեռուստադիտողի միացյալ նահանգներում, Եվրոպայում, Եվիան և այլ բոլորի հայերենում, Հայաստանում մեր ջերմ ողջույններն ենք ուղարկում, ինչպես ձեր ծափահարությունների։ Այո, այս կապես ժերմությունը նկատելի է անունուր։ Ու չմոռանան նաև մեր գործընկերների մասին։ Երեկոյի գլխավոր օրգանավորն է Multizon անշարժ գույքի և ֆինանսավորման առաջատար գործակալությունը Կալիֆորնիայում։ Հովանավորներ, Երևանի կոնյակի գործարան Արարատ լեգենդար կոնյակներով, Blue Eyes Optical, Levon Travel ընկերություն, TikTok with your flowers, Axiom the